Բա հենց գիտեիք, մենակ մարդատար մեքենաներ ենք լիցքավորում, այսօր մեր մոտ ուրեմն Caterpillar։ Տրակտոր ա, պետք է լիցքավորենք ֆրեոնը, բայց լիցքավորելուց առաջ մի հատ պետք է ստուգենք ամբողջ համակարգը, հերմետիկությունը, ճնշումով, վակուումով սա ստուգենք, նոր արդեն հասկանանք, թե ինչի չկա մեջը, ինչի չի աշխատում։ Տրակտորն էլ հիշեցնեմ 22 թվականի է, 4 տարեկան տրակտոր ա, պետք է որ աշխատեր, ուրեմն ունի ինչ-որ խնդիր։ Ստուգենք։ Ճնշում տալուց հետո պարզվեց, որ կոնդիցիոների ռադիատորը այստեղից վնասված լինի։ Դե քանի որ ինքը տրակտոր ա, իր այս դեմի մասից երևի քարաթռ է կամ ինչ-որ երկաթի կտոր ծակվել։ Վերջ արդեն լիցքավորել ենք, վերջացել ենք, դուք տեսաք արդեն ինչումն էր խնդիրը, նորմալ աշխատում ա, նորմալ փչում ա, վիդեոն մի պահ ցույց կտանք, թե քանի աստիճան, կամ կարանք ցույց չտանք։